Ես ուզում եմ խոսքը հիմնափոխանցել Արթագության եւ իրավունքի կենտրոն Թաթոյան հիմնադրամի տնորեն Արման Թաթոյանին խնդրում եմ ջեր հարցերը դիմավորել քննարկի կարևորության եւ առհասարակ մեր օրերում Արցախում մարդու իրավունքների ոտնահարման հարցերի շուրջ նա ավելի մանրամասն ներկայացնի։ Արման Թաթոյան, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել այս ֆիլմը պատրաստած ողջ անձնակազմի, Վրուժ Թադևոսյանի, առաջին հերթին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր իսկապես այս կարևոր աշխատանքը կատարել են։ Գիտեք, նմանատիպ ֆիլմերը ունեն իհարկե անչափ կարևորություն։ Դրանք մի կողմից թվում է ցավ են պատճառում, մյուս կողմից հնարավորություն են տալիս հասկանալու իրական տեղի ունեցածը յուրաքանչյուրն իր առանձնացված մասով, նաև հնարավորություն են տալիս իհարկե տեսնել աշխարհն այլ աչքերով։ Ես պետք է ասեմ, որ նմանատիպ ֆիլմերը, իհարկե այս ֆիլմը նույնպես, երբ ես դիտեցի, հիշողություններով ոչ վաղանցանի տանում է անմիջապես դեպի այն սարսափելի օրերը, որ պատերազմի կային, և ավելին մենք պատերազմից հետո ցավոքսապես այդ օրերը ապրել ենք, և ես պետք է ասեմ, որ պատերազմը հիմա էլ իմ խորին համոզմամբ չի ավարտվել, և ճիշտ է, ակտիվ կրակոցներ չկան եւ այլն, բայց պատերազմը ինքը չի ավարտվել, և սա շատ ավելի իրականում խորքային խնդրի մասին է խոսքը։ Այստեղ իրականում խոսքը արժեքների, մեր ինքնության հարցն է, ուժի, կամքի ուժի չհանձնվելու և պայքարի հարցը։ Գիտեք, այս հիշողությունները իմ կարծիքով ոչ թե մենք պետք է թույլ տանք, որ մեզ ցավ պատճառեն, և պարզապես աշխարհին ցույց տալուց հետո ընդամենը արժանանանք ապրումակցությունների կամ մեզ հասկանալու ուղղված ինչ-որ խոսքերի, բայց այս ֆիլմերը մեզ առաջնահերթ մեզ ինքներս մեզ համար են պետք, որ ուժ լինեն առաջ գնալու համար, այլ ավելի մեծ պայքարի։ Գիտեք, պատերազմի օրերին շատ էր լինում, որ ես իմ աշխատասենյակում մեր աշխատակիցների հետ անձամբ երկար դիտում էինք կամ ուսումնասիրում էինք այն ապացույցները, որ կային, այն խոշտանգումները, վայրագությունները, հենց դեպքերի վայրում էինք հաճախ գնում ուսումնասիրությունները կատարում։ Եվ այդ դաժանությունները տեսնելով հաճախ ես պետք է ասեմ ձեզ, որ դրանք շատ ավելի մեծ ուժ էին տալիս պայքարի, որովհետև հասկանում ես, որ այն տղաները, որ զոհվեցին, այն երեխաները, որ տարապալից օրեր են ապրում, այն հայրենակիցները, ովքեր պարզապես դառը տանջանքների են արժանանում, պատահական չպետք է թողնես, որպես հենց այդպես անցնի դինալ, և ամեն ինչ պետք է անես, որ կարողանաս ոչ միայն արժանի լինես նրանց, այլ կարողանաս ամեն ինչ անել, որպեսի դրանք չկրկնվեն հետագայում։ Բայց դրա հետ մեկտեղ իհարկե մեծ պատասխանատվություն ունի։ Ես դարձյալ էլ կարող եմ ասել ինքս իմ օրին, բազմաթիվ են եղել այն իրավիճակները, երբ ամեն քայլի համար պատասխանատվություն է զգացել կողքինի համար, դիմացինի, երեխայի, ծնողի։ Շատ դժվար է, գիտեք, երբ աշխատանքի ընթացքում կամ լինելով դեպքի վայրում կամ ես հաճախ դա անվանում եմ հանցանքի կատարման վայր, որովհետև վեր նկատմամբ իրական հանցանքներ են պատերազմական գործեր, հիմա էլ շարունակում են գործել ադրբեջանական իշխանությունների բարձր հովանու ներքով։ Հաճախ է լինում, երբ ինձ հետ ամենադժվար օրերն էին, երբ գիտես, տեսնում ես, որ գիտես զինվորը դաժան մահվան է արժանացել, հիմա ծնողի հետ ես հանդիպել, բայց դու պետք է որևէ անգամ չասես, որ տղան զոհվել է, որովհետև հայրն է խնդրել, որ չասել այդ մասին, որովհետև մայրը դեռ չի ուզում, հայրը չի ուզում, որ դեռ մայրը իմանա, բայց շատ դաժան է, երբ դու գիտես իրականությունը, հիմա պետք է համոզես, որ իրականում որոնողական աշխատանքները դեռ շարունակվում են կամ աշխատանքներ պետք է տալու։ Բայց այդ ամենը այլ ավելի է առաջմղում, և գիտեք, այս ֆիլմում ինձ հատկապես ուզիչ են երեխաները, ովքեր մեր հայրենակից, մեր մի մասն են, Արցախի մեր հայրենակիցները, մեր Հայաստանի Տավուշի մարզը, Սյունիքի և այլը, բոլորը մեր հայրենակիցներն են, և նրանք այս երեխաները ապրել են ուզում ընդամենը, ինչպես բոլորը, և խաղաղասեր ազգ կան մեր ազգը, մեր ժողովուրդը, ես ընդհանրապես աշխարհի երեսին, երևի թե եզակի թվով կլինեմ, կամ չլինեմ,
Բայց մենք պետք է առաջնահերթ հիմա պայքարը տանենք հենց մեր ինքնության համար, մեր ինքնության, մեր արժեքների համար, որովհետև հիմա մարտահրավերները դրա դեմ են։ Եվ տեսնում եք, որ ինչպես օրինակ Արցախում հիմա ցավոք սրտի այս դաժանությունները, որ սովի պարզապես հարկադրաբար մարտված են 120,000 մարդիկ, իսկապես շատ դժվար է։ Բայց նաև տեսեք ինչ է, ամեն օր այս տանջանքներով, դարապանքներով կերտվում է այդ ինքնորոշման իրավունքը կամ ապացուցվում է դրա գոյության անհրաժեշտություն։ Եվ սին են բոլոր այն պատկերացումները, թե հնարավոր է իրավունքներ ու անվտանգություն այդ երկրի կազմում։ Եվ գիտեք, հիմա այս ստացվել է այս հանրային քննարկումները եւ հասկանալիորեն այնքան են ողողել մեր հանրությանը, մեր հասարակությունը, որ մենք արդեն չենք քննարկում Հայաստանի Հանրապետություն ներխուժումները, Տավուշի մարզի նկատմամբ, Սյունիքի հատկապես, Վայոց ձորի, Գեղարքունիքի, բոլոր մեր այս մարզերի նկատմամբ հարցակումները, բոլոր այս պարմալիքները, որ կան, եւ դրա համար ես կարծում եմ մենք այս չպետք է իրավունք չունենք պարզապես ընկրկելու, իրավունք չունենք պարզապես վհատվելու, որովհետեւ այս պարմալիքները, որ կան, դրանք թվացյալ կարող է մի պահ մենք զգանք, որ իջել են, մի պահ մենք դրանց նշանակությունը չզգանք, բայց իրականում դրանք գոյություն ունեն, բայց դրանց չեզոքացման միակ հնարավորությունը եղանակը մեր պայքարն է եւ չհանձնվել առհասար, որովհետեւ միայն ես կարծում եմ այդ կերպ է հնարավոր հասնել խաղաղության։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել այս ֆիլմի կապակցությամբ ինձ երեխաների եւ երեխաների առումով ուզում հատկապես նշել, որ գիտեք, այս երեխաները, որ մեծանալու են, ցավոք սրտի ապրում են պատերազմի կրակոցների ներքո, ծնողները անգամ, ես շատ եմ եղել օրինակ տարբեր մարզերում, ասենք Գեղարքունիքում այս վերջին այցի ընթացքում ծնողը ցույց տալիս, որ երեխան դուրս գա գիշերով տանից, որովհետեւ վախենում է, որ կարող է կրակոցներ լինել եւ այլն։ Սա, երբ մտածում ես յուրաքանչյուրը իր երեխայի մասին, ստացվում է վրանից մղձավանջ առավել չի կարող լինել։ Եվ առավել ևս խոսքը մեր երկրի, մեր հայրենակիցների մասին է։ Այնպես որ այս ֆիլմերի միջոցով մենք պետք է ոչ միայն սրանք պետք է ինքնանպատակ դառնան, մենք պարզապես այս ֆիլմերը ցուցադրենք ինքներս մեզ համար, ծափահարենք, ուրախանանք կամ չուրախանանք, ապրոմակցենք, անցնենք դրանք առաջ, այս սրանք հնարավորություն պետք է լինեն աշխարհին ցույց տալու համար իրականությունը, բայց զուգահեռ նաև շարունակելու համար մեր պայքարը յուրաքանչյուր հնարավոր բոլոր միջոցներով։ Եվ գիտեք, որևէ անգամ ես ուղղակի դրանում համոզված եմ, փորձով, մեր մեծերի խոսքով, որ երբեք չի կարելի որևէ հարցում վհատվել կամ հանձնել, եւ հնարավորություն, ճանապարհը, այդ հույսի, որ դեպի լույսն է տանում, դեպի մեր հարցերի լուծումն է տանում, ես կարծում եմ դա այդ ճանապարհը միանշանակ կարևոր է, եւ մենք ինքներս եթե հանկարծ մեր մեջ մտցրեցինք, որ այլ լուծում այստեղ չկա եւ մենք պետք է համակերպենք, այդ ժամանակ արդեն այլևս ոչինչ հնարավոր չի անել, որովհետեւ ինքներս մեզ համոզել են դրան, ոչ թե տարիականություն է, այլ մենք ինքներս մեզ համոզել են ինքնախաբերությամբ զբաղվելով, ուրիշին լսելով, բայց իրականում իրականությունը բոլորովին այլ է։ Ես կարծում եմ, երբ մենք մտածենք այս հարցերի մասին, սա շատ ակնհայտ կդառնա բոլորիս համար։ Այնպես որ ևս մեկ անգամ շնորհավորում եմ, եւ ես հույս ունեմ, որ ավելի շուտ վստահություն հայտնեմ, որ այս ֆիլմը կծառայի նպատակին եւ կլինի այն մեկ կարևոր քայլը, այն մեկ կարևոր աղյուսը, որ այդ մեր ամուր ճանապարհը կառուցելու հիմքը կդառնա։ Շնորհակալություն։